Բարև բոլորին, ես Անին եմ եւ դուք դիտում եք Կենթանի հաղորդումը։ Առաջարկում եմ, որ հիմա մինչև անցնենք հաղորդման բուն թեմային, բաժանորդագրվեք մեր առիթին, սեղմեք լայքերը, նաև միացնեք զանգակը, որ առաջիկայում հաղորդում բաց չթողնեք։ Ես առաջարկում եմ ձեզնից մնում եմ միայն ժպիտը դեմքներին համաձայնվել, կարծում եմ ուրիշ տարբերակ չկա։ Այսօր մենք մի տեսակ ամփոփում ենք անում մեր անցյալ մի քանի ամիսների, կարելի ասել առաջին եթերաշրջանի ամփոփումն ենք անում։ Մենք ունեցել ենք 32 թողարկում, որի ընթացքում անդրադարձել ենք շներին, կատուներին, խխունջներին, ճագարներին, օձերին, մողեսներին, մի խոսքով, դե դուք էլ գիտեք էլի։ Մեր օգնությամբ նաև կենթանիներ են որդեգրվել։ Այնպես է ստացվել, որ իր տերը զոհվել է այս պատերազմին։ Վերել եք պահում եք ժամանակավոր ու Մոնան հիմա տիրոջ կարիք ունի։ Ես իմ շան հետ հերթական անգամ գնում էի ստադիոն վազելու, միշտ իրեն տանում եմ էլի ինձ հետ։ Ինքը ասենց մեզ տեսավ ու սկսավ մեր հետևից գալ, ես մտածեցի կարող է տեր ունի ինքը ու այսպես ուշադրություն չդարձրի։ Հետո լուսադեմի 4-ին որոշեցի գնամ նշված հատվածը ու տեսա, որ էլի ասենց նստած է։ Ես իրան դրեցի մեքենաս ու տարատուն։ Իհարկե մենք շարունակում ենք հետևել նրանց ճակատագրին, որպեսզի վստահ լինենք, որ իրենք շատ գոհ են եւ երջանիկ իրենց նոր տերերի հետ։ Մեր բոնտերին այսօր որդեգրում են, իրեն տանում են Գլենդել թաղամաս, քաղաք Երևան։ Մենք շատ լավ ընտանիքա գնալու։ Շնորհակալ եմ բոլոր մարդկանց, ովքեր տարածեցին իմ հայտարարությունը, եւ մեր աղջիկը շատ լավ ընտանիքա գնում։ Իմ կարծիքով մեր նախկին 32 թողարկումների մեջ ամենաբարիներից մեկը այն էր, երբ մենք նկարահանող խմբով գնացինք Պոզիտիվի կացարան եւ ծանոթացանք այնտեղ բնակվող 150-ից ավել շունիկների հետ։ Այստեղ կա 160 շուն, եթե չեմ սխալվում, պատկերացնու՞մ եք ես ինչքան երջանիկ եմ։ Երջանկություն անգամ 160, այդքան երջանիկ եմ երբեմն։ Իլի սրանց։ Իրենք իհարկե ամենատարբեր ճակատագրերի են արժանացել, ամենատարբեր պատճառներով են հայտնվել կացարանում, բայց իրենցից յուրաքանչյուրը սիրո, ջերմության եւ իր սեփական ընտանիքի կարիքն ունի։ Էնպես որ գուցե ձեզնից ինչ որ մեկը որթագրի նրանցից մեկին։ Բարև, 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 բարև։ Ահա, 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 Բաթերների օր, տենց ինչ որ բաներ ունենում եք, որ մարդիկ, որոնք որ ուզում են կամավորներ լինել, գանցուփ են խաղան։ Ամեն օր բաթերների օրը։ Ցանկացած պահի, ինչ որ մեկը, ով հիմա մեր հաղորդումը նայեց, կարող է ինչ անել, զանգել գալ։ Ամեն օր, միջև 6-ը, առավոտվա 9-ից, դռները բաց են մեր։ Ունեցել ենք հաղորդումներ մեծ ու փոքր, մաքրացեղ եւ ոչ այնքան մաքրացեղ կենթայիների մասին։ Ծանոթացել ենք շատ հայտնի մարդկանց հետ, ովքեր իրենք իրենց օրինակով ցույց են տալիս, թե ինչ է իրական բարությունը եւ հոգատարությունը։ Ողջույն, սա Արեշյան բնական եւ սովորական ու պատմական պատկերը՝ տղամարդը Մալտեսի հետ։ DJ Վակցինան եւ նրա գեղեցիկ տղա անտաններից մեկը։ Այո, երրորդ է։ Պատասխանում է մեր հաղորդմանը Չարլին։ Բարև ջան, վախ ինքը գիտի որ սա Իրանն է, ջան, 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 ջան։ Այդ տեսնեմ, ուր է Ռոմանիկը։ Ինչ նվերա։ Վաքսվուդն է ուղարկել մեր սիրելի։ Մեր հյուրն այսօր սիրելի ընկերներ Ելենան Բարիսենկո եւ գեղեցկագույն Ուլֆ Ռամանովիչը։ Նա ուզի եմ խնդրում որ ես հայրանուն չունեմ այս պահին, բոլորն ունեն մացին։ Այս սիրուն։ Միա տուր է, ապրի Մայլոս։ Ինչպես հասկացաք, այսօր մեր հաղորդման ամենագլխավոր մարդը, ինչպես Մարիամն է ասում, մաքրացել Վարնյակը Մայլոն է։ Մենք շատ գեղեցիկ տարածքում ենք, ես ասել ենք կարևոր թեմայի մասին, եւ դու ինձ վրա հաչում ես, բայց ես գիտեմ, որ դա քո ոգևորվածությունից է, ջան։ Բարի ֆիլմ։ Բարի Վինի, բարի։ Այսա բարի։ Բարի։ Ոցակում եք այնտեղ շատ եք զիյում։ Իրականում ես սովորաբար աննդր հաճում եմ։ Բացի դրանից իր ձերևի մի քիչ շանով է գալիս, հասկանում եք թե ինչու։ Շնորհակալ ենք Արմինա մեզ հյուրընկալելու համար, այս երկու հրաշքներին երջանկություն ենք մաղթում, հուսով ենք, որ իրենք կբարիշեն ի վերջո եւ հիանալի ամուսնական զույգ կլինեն։ Բնականաբար անդրադարձել ենք նաեւ Արցախյան պատերազմի հետևանքով անտուն ու ցավոք նաեւ անտեր մնացած կենթանիների թեմային։ Ծանոթացել ենք նաև կամավորների հետ, ովքեր օգնել են, փրկել են այս կենթանիներին, փորձել են նրանց համար տեր գտնել, որոշներն այնքան որթագրել են կենթանիներ։
Մեն վիրավորշում ենք։ Ապեք հավա զրկել եք է չար։ Հա, ծավա զրկել ենք, անալ գինտի մետրով ենք սրս կենա։ Ենք ասեցինք, աչքը լույս տիկի ինջուլա, մենք ունենք ես համար շատ բարի լուր։ Եվ ես էլ մեծ սիրով իրան ընդունեցի, ամբոր գիշեր տքվեղ, ասում եմ, բոտը դրել, բարձը դրել եմ, գլուխը սս դնմա բարձի, հետո գնմա պտը դմա առավոտը վեկացա, տեսնան գնացել է, բաղնիքում, իրա բնական կարիքները հոգացել, բաղնիքում, ու հգիլ ասում, ասնա էլի։ Սոր թարանձավա նման տեղ էր, հենց դուրս եկա, մի անգամից ինքը սենց դիմացս դուրս եկա, աչքը արդեն վնասված էր, սկսեցինք հեռախոս օգտագործել, տենց իրա նկարները արդեն ոնց որ ուղարկել էի, տանը, բան սպասում էին էլ իրան։ Ասել էիք, որ իրեն է լպերելու անպայման։ Ու այն, որ ամենասին շատ իրան էին սպասում, կարող այն զնիցել շատ։ Այդ էլ ավ, այդպես չի լինում։ Խոսել ենք նաև կենդանիների իրավունքների, կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքի մասին և գործող օրենքի մասին, ավելի ճիշտ ոչ թե գործող օրենքի, այլ թղթի վրա մնացած օրենքի մասին, որը իբր թե պիտի թույլ չտա, որ կենդանիների հանդեպ լինի դաժան վերաբերմունք։ Անդրադարձել ենք նաև շնամարտերի թեմաներին, դա ևս իբրև թե օրենքով արգելված է, բայց դա իհարկե կան մարդիկ, որոնք իրենց ճղճիմ հոգու ցանկությունները բավարարում են խեղճ կենդանիներին տանջելով։ Բայց նայեք, անգամ եթե մենք ճիշտ մասնագետների հսկողության տակ փորձում ենք անել, հա, այդ շնամարտը, որի արդյունքում դա արդեն շնամարտ չի, ասում դա գոտեմարտ է, տարբերություն կա, դրտե կան կանոններ, դա կա կամավորության սկզբում, կտե ցանկացած շուն իդեպ գամփրը իր կամավորության մասին ենք խոսում։ Այո, շան, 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 տիրոջ, տիրոջ կամքը էստեղ երկրորդական է։ Իրանի թե բոլոր կրվացնողները ձեր ոչ տերը չի որոշում, տերը չի կարա որոշի իր աշունը կրվի։ Եթե շունը որոշելա չկրվել, ոչ մի տեր չի կարա որոշի, որ շունը պիտի կրվի։ Ռիվլենն է, որ մարդած դուր է գալի, որպես ավելի շատ ֆիզիկալական խնդրեմա մարդը, որը ուզում այդա շան հաշվին ինքն իր տղամարդը գալի։ Մարդիկ գիտեք, շունը ուզենք թե չուզենք կրվացնում են, գրազով գումար են տնում։ Սենց մի հատ կարևոր պայման կա։ Ուրեմն, ես ասենք, Անի ջան, դուք ձեր շանն եք բերել, ես էլ իմ շանն եմ բերել։ Մի պահ պատկերացրեք։ Չեմ կարող, $10,000 եք դրել։ Վազգենը, խնդրում եմ, իմ անունը դրեք։ Վազգենը, $10,000 եք դրել։ Պետքա կրվացնենք։ Ուրեմն, մի հատ կարևոր հանգամանք եւ պայման կա։ Կրվից առաջ, անմիջապես առաջ, մենք մեր շաներով փոխվում ենք, դուք, ես վերցնում եմ Վազգենի շանն, եմ լողացնում, Վազգենը իմ շանն է։ Ինչու՞։ Ինչու՞։ Քանի որ եթե մեջը փող կա, որտեղ փող, ընդեղ ավանտյուր է։ Փորձը ցույց է տվել, սուս խոսում եմ։ Անկամ Ռամզես է հիմա ասում, «Էտով է այդ գիժը, որ իբր թե սիրում է իր կենթանուն, բայց տանում է կրվածներ, ուզում է միլիոններ լինի դրա մեջ»։ Եթե որևէ մեկը իր կենթանուն կրվածնում է, եւ առհասարակ կրվածնում է կենթանին, պատկերացրեք նաեւ թե ինչպես է կենթանին առնակամ լինում, ցավում, տանջվում, ինչ հատը հետո մեդալ տան կամ գումար տան, հենց այդ է ուզում ասել։ Թքել եմ ձեր երեսին, շատ կներեք, շուն սիրողը չի կարող շուն կրվածնել, կամ այնքան չեք հասկանում ինչ եք անում, որը ավելի վատ է ձեր համար։ Նստի մի հատ, շուտ արա։ Всё, նստի։ Մարդկա գալիս է իր շան վրա, անգամ հաճույք հաստանում խփելով, ծեծելով եւ այլն բռնություն գործադրելով։ Կան նաեւ այդ կարգի մարդիկ։ Այդ դա է ստիպում։ Այստեղ անպայման ուզում եմ նշել, որ տարեթիվը կդժվարանամ, եթե չեմ սխալվում, 2019 թվականից Հայաստանի օրենսդրությունում գործում է կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքի մասին հոդվածը, այնպես որ եթե դուք որևէ նման բան եք նկատում, ապա անպայման դիմեք ոստիկանություն, դիմեք կենդանասիրական կազմակերպություններին, հասարակական կազմակերպություններին, որպեսզի ձեզ օգնեն այդ հարցում, որովհետև որևէ կենդանի արժանի չէ որևէ մարդու կողմից լինել դաժան վերաբերմունքի կենտրոնում, եւ այդ մարդը պիտի պատրժվի ամեն դեպքում, կենդանիները ունեն մեր օգնության կարիքը, սա էի ուզում նշել։ Ծանոթացել են կինոլոգների, կենդանաբույժների, կամավորների հետ։ Առհասարակ կենդանասերները մարդիկ են, որոնք իրարից բավական տարբերվում են մասնագիտությամբ, բնավորությամբ, ձգտումներով, ամեն ինչով, բայց մեկ հիմնական բան կա, որ իրենց բոլորին միավորում է՝ իրական եւ անկեղծ բարությունը եւ հոգատարությունը մեր չորքոտանի բարեկամների նկատմամբ։
մարդիկ զանգում են, ասում են շներին բերել ենք, չեն զույգավորվում, պետք է մասնագետի օգնությունը, ենթադրենք մտնում են մեր դպրոցի տարածք, ես հերվից շանը տեսնում եմ եւ տղուն եւ աղջկան։ Շներին առանձին թողում ենք, տերերին հրավիրում եմ հարցազրույցի։ Ինչ առհասարակ Հայաստանում շնաբույթ լինելը։ Ընդհանրապես գամփրի բուծումը երկու ձևա հնարավոր։ Մեկը բնական պայմաններում հովի մոտ, այսինքն հոտի հետ, երկրորդը բուծարանային պայմաններում։ Բայց ի տարբերություն աշխարի մնացած շներից, գամփրի բուծումը այսպես թե այնպես բնական է, երբ որ լինում է ոհմակով։ Նրա բնավորության մեջ ոհմակով կենսակերպը լուրջ հետքա թողնում։ Նաև ձեռք ենք բերել մեզ համար շատ կարևոր ու թանկ ընկերներին, խոսքը Բաքսֆուդի մասին է։ Բաքսֆուդը, ինչպես արդեն գիտեք, տեղական կերերի արտադրություն է, որոնք շատ թարմ են, օրգանական են, որևէ քիմիական հավելումներ չունեն, բայց հիմա դա չի ուզում ասել, ավելի կարևոր բան կա ասելու։ Բաքսֆուդի հիմնադիրները Հեղին են եւ Կարոն։ Իրենք իրենց օրինակով փորձում են ցույց տալ, թե ինչ է իրական բարությունը եւ հոգատարությունը։ Իսկ ինչպես։ Նրանք իրենց արտադրությունը, խոսքը Բաքսֆուդի մասին է, կացարաններին տրամադրում են ոչ թե ինքնարժեքով, այլ անգամ ինքնարժեքից էլ ավելի ցածր գնով, որպեսզի կացարանում ապրող շները եւս հնարավորություն ունենան սնվել առողջ, թարմ եւ լինեն բարձր տրամադրությամբ։ Մենք սիրում ենք քեզ, Բաքսֆուդ։ Մտածեցի, մի ռոպեի աշխարհում եղել է մի հոգի, որ սկսել է զրոյից, ու ինքը իրան ոչ մի բան չեն հուշել, չեն օգնել, իսկ մենք ունենք աշխարհում փորձեր եւ այլն, ճիշտը Հայաստանում չունենք ու շատ դժվար ճանապարհով ենք արդեն ունենք։ Արդեն այո, մենք ճանապարհ ենք բավականին հարթում հետևից եկողների համար։ Ցանկացած մարդով երբևէ եղել է որևէ խանութում, որտեղ կան կենթանու համար նախատեսված սնունդ, կերեր, հատկապես չոր կերեր, գիտի թե ինչ սարսափելի հոտ է գալիս այդ կերերից։ Իհարկե մենք միևնույնն է, դրան գնում ենք մեր կենթանիների համար եւ այլն, այդ մասին չի խոսքը, բայց այս կերերից անկեղծ եմ ասում, գրեթե հոտ չկա, այնքան աննշան է եւ ինքը այն տհաճ հոտը չի, որին որ մենք սովորենք։ Իհարկե ես չեմ ուտի, որ համեն չփորձեմ, ինձ չի որ համին շատ լավ ճանաչեմ։ Ինչ չի որ մենք չենք ուտում։ Կապես ոնց Լևոնն ասում, սովորական մարդու սննդի հոտ լինի, բացարձակ այն սպეციფიկ տհաճ հոտը չի։ Եթե տեսնում եք, մեր հատիկները բան չեն, հավասարաչափ չեն, այսինքն դա եւս մի փաստ է, որ մեզ մոտ հենց բնական մթերքներով են արվում։ Ինչպես տեսնում եք, մենք կարդում ենք ձեր բոլոր մեկնաբանությունները, պատասխանում ենք ձեր բոլոր մեկնաբանություններին, փորձում ենք նկարել հաղորդումներ բոլոր այն թեմաներով եւ ցեղատեսակների մասին, որոնք ձեզ են հետաքրքրում։ Ինչպես օրինակ լաբրադորը, դոբերմանը, բուլտերիերը, հովաշունը գերմանական եւ այլն եւ այլն։ Մարդը տովա միա։ Նորից ցույց տուր, նորմալ մարդը տովա ապրի միան։ Ձեզնից մեկն անգամ գրել էր, որ ես իմ արտակինով եւ պահվածքով անգամ նման եմ պուդելի։ Մենք էլ նկարեցինք հաղորդում թակավորական, գոնե թակավորական, էլի, պուդելի մասին, որպեսզի համեմատենք, թե դուք հուսով եմ համեմատել եք եւ վստահ եք, որ այո, նման եմ, դեռ դեմ չեմ։ Նման ենք, ժողովուրդ։ Իսկ հիմա ոնց որ ցենց ավելի նման ենք։ Մի խոսքով, դե կան թեմաներ, որոնք որ դեռ բաց են մնացել, օրինակ թութակների մասին դեռ չենք հասցրել նկարել հաղորդում, բիգլի մասին, ամերիկյան ակիտայի մասին, ակիտայի նույի մասին։ Մի խոսքով, կան թեմաներ, որոնց դեռ անդրադառնալու ենք, խոստանում ենք հերթով, շարքով, կարգով անդրադառնալ բոլոր թեմաներին։ Բայց մի հատ բայց կա։ Մենք իրականում ձեր օգնության կարիք ունենք, սիրելի հետևորդներ կամ ուղակի մարդիկ, որ դեռ չեն հասցրել բաժանորդագրվել, բայց շուտով կբաժանորդագրվեն։ Իրականում մենք էլ կամավորներ ենք մեր ողջ նկարահանող թիմով եւ հաղորդման հիմնական նպատակ նե ուղակի լավ ու բարի բան անել կենթայիների համար, ու մեր ռեսուրսները, քանի որ մենք կամավորներ ենք այս գործում, խիստ սահմանափակ են։ Հետևաբար մենք գնահատում ենք ձեր բոլոր լայքերը, ձեր բոլոր մեկնաբանությունները, այն որ նայում եք հաղորդումը եւ ձեր սրտի խորքում շատ հավանում եք հաղորդումը եւ լայն ժպիտներով եք նայում, բայց մեզ նաեւ պետք է որպեսզի դուք տարածեք հաղորդումը, որտեւ եթե դուք տարածեք Facebook-ում, Instagram-ում, մի խոսքով սոցիալական հարթակներում, դա կնշանակի, որ ավելի շատ մարդիկ կգան մեր հաղորդումը նայելու։ Նաեւ պատմեք ձեր ընկերներին, որոնք կենթանասերներ են, եւ նրանք էլ կգան հաղորդումը նայելու, ինչը նշանակում է, որ ինչքան մեծ լինի լսարանը, այնքան շատ ռեսուրս կունենանք մենք բարի ու լավ բան անելու։ Խնդրում եմ,
Մի արարեք եւ դուք էլ մեզ օգնեք, որ մենք էլ կենթայիներին օգնենք։ Ընդհանրեն այդքան բան շղթա է, դուք մեզ, մենք իրենց բոլորը երջանիկ են։ Այսքան մի բան։ Մենք էլ խոստանում ենք առաջիկայում բոլոր բաց թողած թեմաներին հերթով անդրադառնալ։ Գուցե մի քանի շաբաթ հետո լինի, ոչ թե հենց այդ նույն պահին, որ դուք գրել եք, բայց հաստատ անդրադառնալու ենք, չկասկածեք։ Ձեզ սիրում ենք, գրկում ենք, համբուրում ենք, ձեր սիրելի փոքրիկ չորկոտանի ընկերներին մի քիչ ավելի շատ ենք գրկում։ Դե ոչինչ, ես միշտ այդպես եմ, գիտեք, կենթայիներին ավելի եմ սիրում։ Պակա։ Բարև, ես Անին եմ, բա դու։ Ջան,